Ես հայ եմ, ապրում եմ Թիֆլիսում, մեղադրվում եմ ուկրաինական նացիոնալիզմի մեջ, մի առիթով ով ես դու հարցին պատասխանել էր Սերգեյ Փարաջանովը, ավելացնելով, ուր էլ որ լինեմ, լավ ֆիլմեր եմ նկարում, եթե անգամ ինձ Աֆրիկա ուղարկեք, կնկարեմ աֆրիկյան լավ ֆիլմեր։ Ով էր Փարաջանովը? Թբիլիսիի Տիկնիկային թատրոնի հիմնադիր Արմեն Հովանիսյանն ասում է, նա մարդ գաղտնիք էր, որին մինչև վերջ հասկանալու կարիք էլ չկա։ Մեզ մնում է միայն մեծարել Փարաջանովին, հասկանալ լիովին անհնար է, չփորձեք, կցնդեք անպայման։ Հիմնականում մարդիկ իրան տեսնում էին իր ամպլուայի մեջ, որը որ խոսալն էր, ուրախացնելն էր, զրուցելն էր մարդկանց հետ, բայց ես տեսել եմ իրան այն մոմենտներում, երբ որ նա մենակ է եղել, նա լրիվ ուրիշ մարդ էր դառնում, կարելի ասել լուրջ Սերգեյ Փարաջանովին։ Այժմ Փարաջանովին գնահատում ու մեծարում են ամբողջ աշխարհում, բազմաթիվ միջոցառումներ են նվիրվում նրան։ Թբիլիսիում արդեն 5-րդ անգամ անցկացվեց վիրահայերի միության Սերգեյ Փարաջանովին նվիրված մրցույթը, այս անգամ նոր շնչով, ավելի շատ մասնակիցներով, որոնք ոչ միայն Վրաստանից են, այլև այլ երկրներից։ Այս տարվա մրցույթն ինքնին տարբերվում էր, նվիրված էր Փարաջանովի ծննդյան 95-ամյակին։ Ընդրված լավագույն գործերից հաղթող են ճանաչվել 3-ը, իսկ պրոֆեսիոնալիզմի համար թեմայից դուրս մրցանակ շնորվեց ևս 2 մասնակցի։ Հաղթողների պարգևատրման արարողությունը կայացավ Ազգային արխիվի կինոսրահում։ Համագործակցում ենք այս տարի Ազգային արխիվի հետ, իրենց շնորհիվ է, որ այս սրահը մեզ տրամադրվել է, ինչի համար շատ շնորհակալ ենք, նաև Նկարչական ակադեմիայի հետ ենք Վրաստանի համագործակցում, Փարաջանովի Արման Տուն թանգարանի հետ Երևանի և իհարկե Վրաստանում Հայաստանի դեսպանությանը։ Մրցույթին հնարավոր էր ներկայանալ նկարով, կոլաժով կամ ձեռքի աշխատանքով։ Տիկնիկագործ Հովանիսյանը մրցույթի առաջին 2 տարիներին հաղթող է ճանաչվել։ Այսօր նրա տիկնիկները պատրաստում են նկարահանվել Փարաջանովին նվիրված ֆիլմում, իսկ ինքը մրցույթի ժյուրին է։ Քանի որ Փարաջանովին պետք է հիշել եւ մեծարել հենց Թբիլիսիում, քանի որ հենց Թբիլիսին այն վայրն է, որտեղ Փարաջանովը ընկալվում է, հասկացվում է, եւ այս ցուցահանդեսների միջոցով երիտասարդներին տալիս են հնարավորություն, որպեսզի երիտասարդը տեսնի իր տեսանկյունից, թե ինչպիսին է Փարաջանովը, իր աշխարհը, իր մոգական աշխարհը, ճիշտ է, լիովին չեն կարող ոչ ոք հասկանալ, նույնիսկ մեծանուն արվեստագետները, դա չի հաջողվի, բայց իր տեսանկյունով կարողանում է ներկայացնել Փարաջանովին, իշխանալ չեմ նամշեվարի Աշուղի Սիմղերա, իմ աշխատանքն է Աշուղի երգը։ Մրցույթին մասնակցությունը անկախ արդյունքից ինձ համար կարևոր է, քանզի գտնում եմ, որ Սերգո Փարաջանովը Հայաստանի և Վրաստանի ստեղծագործական էներգիայի խորհրդանիշն է։ Կտավին պատկերված է նրան գույնը ֆիլմը, սա նշան դրեկի տեսարանն է, փորձել եմ փոխանցել, ինչպես զգացել եմ։ Սերգեյը իմ համար Թիֆլիսն է, ես իրան Մոսկվայում եմ տեսել, Երևանում էլ, Նյու Յորքում էլ ենք հանդիպել, բայց նենց ոնց որ Սերգեյը էստեղ էր, մենք ասացված ունենք, ասում ենք ընկել է մոր քորը, Թիֆլիսը իր մոր քորն էր, նա էստեղ էր լիովին Փարաջանը։ Սաներոր դարի խոշորագույն հայ կինոռեժիսորը եղել և շարունակում է մնալ Թիֆլիսի այցեքարտը, այստեղ բերելով իր գործունեությունը գնահատողներին աշխարի բոլոր անկյուններից։ Լիզա Թորոսյան, Աղաբեկ Սիմոնյան, Ալիք Մեդիա, Թբիլիսի։